Թվական խաղաղության համար Հայաստանն ու Ադրբեջանը պետք է ստորագրեն հատկապես Ադրբեջանի առաջարկած խաղաղության պայմանագիրը։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուի այս խոսքերը մեջբերում է Էրմենի հաբեր կայքը։ Թուրք դիվանագետը ԱՄՆ-ում թուրքական համայնքի հետ հանդիպման ժամանակ նաև ասել է, թե 44-օրյա պատերազմից հետո Կովկասում խաղաղության ու կայունության հասնելու մթնոլորտ է ստեղծվել։ Հիշեցնեմ, որ հոկտեմբերին Պրահայում հնարավոր է հանդիպեն Հայաստանի և Թուրքիայի ղեկավարները։ Փաշինյան Էրդողան հնարավոր հանդիպման մասին Թուրքիայի նախագահի հայտարարությունը ոչ հերքել, ոչ հաստատել է պաշտոնական Երևանը։